Փոխում եմ կրծքալի չաշկան, սկզբից որոշեցի, որ ցույց չեմ տա, որովհետև այն բարդ է եւ անհասկանալի է, բայց հնարավոր է էլի ինչ-որ մարդկանց համար դա օգտակար լինի։ Քանդում ենք այս ներսի կարը, ես արդեն կտրել հանել եմ չաշկան, կտրում եք չաշկան իր կարից, թողնելով ընդամենը 2-3, նույնիսկ 5 մմ, որ ձեզ հարմար լինի։ Այսպես կտրած հանած է, սա սովորական այդ պահածույց չեմ տվել, որովհետև հետո որոշեցի, որ նկարեմ ամեն դեպքում։ Հաստություններն ենք քչացնում, եթե այդպիսի կա, որովհետև այստեղ պուշապով չաշկա էր եւ ներքևի մասը բավականին հաստ է։ Ես քչացնում եմ այդ գուբկայի հատվածը։ Կարից այդ կարվելու հատվածը մոտարպես 2 մմ կտոր եմ թողնում իր այդ գուբկայով, որ ես կարողանամ հետո ամրացնեմ մյուս չաշկան։ Ավելնորդ հատվածները կտրելուց պետք է շատ ուշադիր լինեք, որ հանկարծ կտորը հետը չկտրվի, որտեղ անդադ կարիք կուզենա այդպես առաջ գալ։ Կտրելուց հետո չափում եք ձեր արդեն պատրաստի գնաց չաշկան կամ ինքնուրույն պատրաստած չաշկան իր ռազմերներով համապատասխանում է արդյոք եւ որտեղ որ չի համապատասխանում պետք է հավասարացնեք չափերը, որ համապատասխան լինի ամբողջ այդ ներքևի շրջագծով։ Հավասարացնելուց հետո կա երկու տարբերակ կարելու։ Եթե դուք գնել եք, չաշկան արդեն պատրաստի է, ապա կարող եք այսպես դնել ներքևի մասով, որ հենց չաշկայի եզրերը լինի այն կարի տեղերը, որտեղ որ նախքին չաշկայի կարի տեղերն են, եւ այդպես կարեք։ Հիմա ես ցույց եմ տալիս առաջի տարբերակը, ես կարել եմ երկրորդ տարբերակով, երբ որ դուք ձևել եք, կարել եք, որտեղ պարալոնի այդ բարակությունը բավականին բարակ է եւ այն կարող է ծալվել, իսկ չաշկան բարակ չէ, այն կոշտ է, այն չեք կարող ծալել։ Սա ընթացքում բարձ կլինի, թե ինչի մասին է խոսքը։ Վերևի հատվածը ես ծալում եմ մի փոքր շատ, այսինքն մոտավորապես 1 սանտիմետր շատ, որ երկարություն տա, որտեղ եթե նախքան այդ չաշկան եղել է պուշապով, ապա հիմա առանց պուշապի է եւ այդ խորությունը չի բավարարի։ Դրա համար մենք տալիս ենք ավելորդ խորություն, որտեղ կտոր չեն կարող ավելացնել, որ այդ կարերը իրար վրա գա եւ ուժուցիկ հատվածներ կամ դատարկ հատվածներ չառաջացնի։ Քորոցով ամրացնում եմ։ Քորոցով ամրացնում ենք, որ չշարժվի, չշեղվի։ Շրջում ենք հարմար կողմ, որ մեզ հարմար լինի աշխատանքի համար։ Ես հիմա քորոցով ամրացնում եմ ներս գնացող, բայց կարելու եմ ծալքով, որովհետև իմ մոտ պարալոնը փափուկ է։ Հնարավոր է, որ նման վերանորոգում դուք երբևէ չունենաք կամ չվերցնեք, ուղղակի սրանք երևի փոքրիկ հմտություններ են, որը համարեք, որ կանգնած եք ատելյեում իմ կողքը եւ տեսնում եք, թե ինչպես եմ ես աշխատում, որովհետև սա ամբողջությամբ աշխատանքային էտապ է իր ստացված կամ չստացված հատվածներով։ Իսկ սա հատուկ ուսուցողական տեսանյութ չի եւ ինչ-որ մի բան հեշտացված չի այստեղ, ոնց կա աշխատանքային էտապ է։ Հիմա դուք տեսնում եք իմ աշխատանքի այն էտապը, որ ես փորձում եմ ամրացնել պարալոնը գուբկայի։ Եթե ամեն ինչ լավ է, ամեն ինչ համապատասխանում է, ուրեմն մենք արդեն պետք է ամրացնենք այս սպիտակ հատվածը մեր պարալոնին։ Եթե այս ձև ամրացնենք, ոնց որ հիմա դուք տեսնում եք, դա լավ է, երբ որ դուք ամրացնեք արդեն գնած չաշկային, երբ որ եզրերը կոշտ են։ Ես ցույց տամ դա մոտավորապես ոնց է, ես որտեվ կարել եմ այլ տարբերակով հիմա դա էլ ցույց կտամ։ Կարվում է այսպես հանգուցաձև, ձեռքի կարատեսակով։ Հանգուցաձև են կարում, որ օդային պետք է այդպես առաջացնի եւ կարողանա շարժվել եւ այդ 2-3 մմ տեղավորվի։ Այսպես կարում ենք, երբ որ չաշկան գնել ենք, այսինքն կոշտ է, օղակային կարատեսակով։ Կներեք, որ կրկնում եմ, ուղղակի տեսանյութի այս հատվածը այսպես երկար է եւ ավելի լավ է ես կրկնեմ այս հատվածում։
Իսկ այս տարբերակով, հիմա ես փոխել եմ տարբերակը, երբ որ եզրերը իրար կից է դրվում, այսպես ծալվում է իրար վրա։ Սա երբ որ պարալոնը արդեն ստացվում է ներսի կողմով, այսպես է ստացվելու, եզրը դեպի ներս է, իսկ շտակ կողմով, երեսային կողմով ծալք է առաջացնելու, եթե դա անեք սովորական գուբկայի, արդեն պատրաստի չաշկայի, ինքը շատ կոշտ է և չի լինի այդ ծալվող հատված, ուղղակի շատ կոշտ է, պարալոնը կլինի, քանի որ իմ մոտ պարալոն է, ես կարում եմ հենց այս տարբերակով, այսինքն սա երկրորդ տարբերակն եք դուք արդեն տեսնում, հուսով եմ տարբերությունը կարողացաք ընկալել։ Այդպիսով ստացվում է, որ այն սպիտակ մասը ներսի ընկնում է շիտակ կողմը, իսկ կարվող մասը, այդ եզրերը երկու ուրեմն շերտերի, ընկնում է ներսի մասը։ Եվ այդպես ծալվող տարբերակով, ոչ թե ներս տրվող տարբերակով, ես կարեցի ամբողջ պարալոնը։ Շրջում եմ, ուղղում եմ այս տանելնի լենտայի ներքևի մասը, վերևի հատվածը և վերևից այս ծալվող մասը ես հիմա քորոցով կֆիքսեմ։ Էլի նորից հիշեցնեմ, վերևի ծալվող մասը ծալում ենք 1 սանտիմետր ավել, քան կար առաջ։ Առաջ ուրեմն ընդհանրապես ըստ տեխնոլոգիայի պետք է լինի մոտարապես 5 մմ կամ 7 մմ, դա կարաբաժինի, հիմնականում ավրելոկի կամ ուղղակի կարի այդ կարաբաժինն է, որը ծալվում է ներս, առաջացնելով կանտիկ։ Իսկ ես ծալում եմ շատ ավելին, որպեսզի ներսի կտորը լինի ավելի շատ, որովհետև չկա այդ push-up էֆեկտը։ Ստուգում եմ, շիտակ կողմից ինչպիսի տեսք է ունենալու, որովհետև ձգել կտորը շատ պակասացնել է դրսի հատվածից, նույնպես չի կարելի։ Եթե թույլատրելի է, եթե լավ է, ապա շարունակում ենք աշխատանքը։ Ես վերջնական արդեն ուղղում եմ պարալոնը, չաշկան, կարերը, որպեսզի ֆիքսեմ արդեն որտեղ պետք է լինի կարը։ Քորոցներով ամրացնում եմ կարվող կարի շատ մոտ, գաղտնակարով կարելու եմ ներսից, այն սպիտակ պարալոնի տեղով։ Այստեղ ես արդեն պետք է կարեմ այս սպիտակ նախքին գուբկայի տեղերով։ Կարվում է գաղտնակարով, նույնպես կարում ենք օղակաձև, որպեսզի տանք ազատություն տեղաշարժման, որովհետև ես կարում եմ գուբկան ներս, այսինքն դեպի թարս կողմ այսպես բարձրացրած, իսկ եթե ես այն շրջեմ հակառակ կողմ դեպի շիտակ կողմ, ապա կտա ինչ-որ տարբերություններ, որպեսզի թելը չձգի։ Ինձ մի փոքր անհարմար է կարելը, ոնց որ դիրքը լավ չի, ես ամբողջը ցույց չեմ տա, մոտավորապես ահա այս տեսակով, ոնց որ հիմա դուք տեսնում եք, հուսով եմ տեսանելի է, այդպես ես կարելու եմ ամբողջ այդ սպիտակ հատվածը, արդեն պատրաստ է, ահա այդ տարբերակով կարվել է ամբողջ այս
նախքին գուբկայի տեղը կարվել է նոր պարալոնից չաշկա։ Աշխատանքը ստուգվում է նորից, որպեսզի վերջնական, երբ որ ես արդեն փակեմ, էլ բացելու կարիք չլինի։ Եթե ամեն ինչ նորմալ է, ապա ես հավասարացնում եմ հիմա այս երկու կողմերը կարի եւ այստեղ կարելու եմ գաղտնի կարով։ Թելը այստեղ ամրակար ենք անում։ Ամրակարից հետո ուղղակի մի կուտ այդպես է բավում, վերցնում ենք մի կտորից, մյուսը զուգահեռ մյուսից, մյուս կտորից, մյուս կողմի։ Ես վերցնում եմ շատ մանր, այսինքն կարում եմ շատ մանր, որպեսզի այն փոխարինի մեքենայի։ Կարի կուտի լայնությունը մոտարապես 2 մմ, 1 մմ կես։ Սկզբից այսպես կարում ենք առանց ձգելու, մի փոքր հատված, հետո թելը ձգում ենք։ Ահա այդպիսի թելերը իրար ուրեմն զուգահեռ կստացվի։ Հետո ձգվում եւ փակում ենք կարը։ Եվ այդպես փոքր հատվածներով կարում ենք, պետք չի մեծ տարածքներ կարել, հետո նոր ձգել, այդպես ավելի անհարթ կստացվի ձեր աշխատանքը, լավ կլինի, որ ամեն մի այդպես մոտ մի 1 սանտիմետր կարեք, ձգեք ու շարունակեք նորից նույն ձևով կարել։ Վերջում նորից աշխատանքը ավարտում ենք ամրակարով, բնականաբար ամբողջ մեր կարը ուղղում ենք, որպեսզի այն ունենա որոշակի ձգվածություն, որտեվ հետո որ մենք հիմա շրջենք շիտակ կողմ, այսինքն դեպի ներս, ապա կարը մի փոքր արդեն հետագայում լայնանալու կարիք կունենա։ Իմ աշխատանքը արդեն ավարտված է, ես հիմա կստուգեմ վերջնական ամբողջ աշխատանքը։ Հուսով եմ այս տեսանյութը օգտակար էր, չգիտեմ որքանով այն ձեզ պետք կգա, ու ես ուղղակի ձեր հետ կիսվեցի իմ աշխատանքային էտապով։ Այսքանով վերջ։